Ողջույն, վերջերս լիզինգով հեշտությամբ ձեռք բերեցի հոսքագիծ, ինչի արդյունքում կարողացա առանց լրացուցիչ գրավադրման սկսել իմ պահածոների արտադրություն։ Լիզինգով? Այո, եթե ձեր բիզնեսին անհրաժեշտ են սարքավորումներ, տրանսպորտային միջոցներ, կոմերցիոն տարածք կամ այլ գույք, ապա ֆինանսական կազմակերպությունը կարող է այն ձեռք բերել ձեր փոխարեն և պարբերական լիզինգավճարների դիմաց տրամադրել ձեզ տիրապետման ու օգտագործման իրավունքով։ Այսինքն գույքը պատկանում է ֆինանսական ընկերությանը։ Սկզբում այո, պայմանագրի գործողության ընթացքում սեփականության իրավունքը պատկանում է ֆինանսական ընկերությանը, սակայն վճարներ իրականացնելուց հետո այն անցնում է ձեզ։ Իսկ գրավ լիզինգի հիմնական առավելություններից է. լրացուցիչ գրավի կարիք չկա, կա արտոնյալ ժամանակահատվածի հնարավորություն, վարկային պատմության բացակայությունը որոշիչ գործոն չէ։ Պայմանագրի ժամկետը համընկնում է գույքի օգտակար ծառայության ժամկետի հետ։ Լիզինգային գործընթացը կարճ է։ Ի դեպ, վերջերս իրականացված օրենսդրական փոփոխությունների արդյունքում հնարավոր է դարձել բիզնեսին սեփականության իրավունքով պատկանող գույքը վաճառել լիզինգային ընկերության այն անմիջապես լիզինգով հետ վերցնելու նպատակով, այսպիսով ազատելով դրամական միջոցներ։ Երկրորդային լիզինգով ձեռք բերել օգտագործված գույք առավել մատչելի պայմաններով։ Լիզինգով ձեռք բերված գույքը որոշակի ժամանակով տրամադրել այլ անձանց ենթավարձակալությամբ։ Լիզինգ առավել հասանելի, քան վարկը, առավել մատչելի, քան վարձակալությունը։